Բարևար գելի հեռուստադիտող, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը, այսօր մեր թեման երիկամային թունավորման նշաններն են, որոնք են այդ նշանները, ինչից պետք է խուսափել և ինչպես կարելի է կարգավորել այս խնդիրը։ Մենք խոսում ենք իհարկե ոչ բարդացած դեպքերի մասին, և առհասարակ երիկամները, կարելի ասել, մեր շատ կարևոր օրգաններից են, միշտ այս խոսքը նշելիս չեմ կարողանում կարևորել, որ օրգանն է ավելի կարևոր, սակայն սա իսկապես կարելի համարել շատ կարևոր օրգան, քանի որ արյունը մաքրում է նիտրատներից և հետևաբար օրգանիզմը կարող է որքան մեծ թունավորում կրել, եթե երիկամները նորմալ չեն գործում։ Ես զրուցել եմ ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանի հետ, բարև ձեզ Արմինե։ Բարև ձեզ։ Որոնք են այն հիմնական նշանները, որոնք կարող են խոսել երիկամային աշխատանքի անբավարարության մասին։ Իհարկե, ինչպես նշեցիք, կան բարդացած խնդիրներ և կան նոր սկսվող ֆիզիոլոգիական շեղումներ, այսինքն ձեր ֆունկցիան նոր է սկսել ծանրաբեռնվել երիկամի, դա բնորոշ է հատկապես շաքարային դիաբետ ունեցող մարդկանց մոտ, հիպերտոնիկ քրոնիկ հիվանդությամբ տարապող մարդիկ են գրեթե միշտ ունենում երիկամի ծանրաբեռնվածություն, ինչպես նաև որոշակի ինֆեկցիոն խնդիրներից հետո, հատկապես հետ վիրուսային շրջանում է շատ ծանրաբեռնվում մեր երիկամային համակարգը, որովհետև ֆիլտրացիան այն ծանր նստվածքների, աղերի, որոնք պետք է այդ փոքր, գիտեք, այնտեղ գոյություն են կծիկներ, այդպես գլոմերուլներ են կոչվում երիկամի ներսում, որոնք պետք է հասցնեն ֆիլտրեն օրական այդքան քանակի աղեր, տոքսիկ, և միաժամանակ հետ են վերցնում, հա, գոյությունի առաջնային մեզ, երկրորդային մեզ, որը վերջնական պետք է հեռացվի, այսինքն թունավորումը գնա, բայց չի հասցնում օգտակարը ներծծել, մնում է արյան մեջ թունավորում, մնում է սպիտակուց, այսինքն շատ հաճախ մենք ունենում ենք մեծ ծանրաբեռնվածություն երիկամային համակարգի հետ, հատկապես դուք կարող եք զգալ դրանք այնպիսի նշաններով, ինչպես ճնշման տատանումներն են, և շատ հաճախ ասում ենք, որ կարող է երիկամը խախտված լինել, դիաբետից հետո անոթների պատերն են փխրունանում, հատկապես անգիոպաթիաները բնորոշ, և հենց այդ փոքրիկ կծիկները իրենք չեն հասցնում մազանոթային ցանցում թթվածին ունենալ, որպեսզի ֆիլտրեն, այրեն, սրանք կարելի ասել օրգանիզմի ներսում կատարվող փոփոխություններն են, բայց անդրադառնանք արտաքին այն նշաններին, որոնց պետք է անհապաղ ուշադրություն դարձնել, երևի թե առաջին նշանը այտուցվածությունն է, այո, ոտքերում հատկապես, այնչու հետաքրքիր է հատկապես այտուցվածություն նկատվում կամ ոտքերում կամ աչքերի շուրջը, որտեղ մազանոթային ցանցը թույլ է զարգացած, սովորաբար դրանք պրոյեկցիոն գոտիներ են համարվում երիկամի համար, և երբ որ չի հասցնում երակային ցանցով, մազանոթներով հետ ֆիլտրացնել, օրգանիզմը ստիպված է լինում այդ ծանր նստվածքները, դրանք օքսալատներ են կամ կալցիֆիկատներ են, այսինքն օգտակար ներծծվող նյութերի փոխարեն կուտակվում է այդ նստվածքային նյութերը, և դրանց հեռացնում է օրգանիզմը կարծես ծայրամաս, որպեսզի չվնասի օրգանիզմին, բայց նաև ցույց է տալիս, որ մեր պոմպը այդ քաշող, հավաքող ի վիճակի չի հետ բերել դեպի սիրտ, նորից դեպի լյարդ, դեպի երիկամ, որպեսզի մաքրի։ Այստեղ երիկամը ինքը մեղավոր չի այդքան, որքան ամբողջ համակարգն է մեր տուժված լինում, նույն թթվածնային քաղցի դեպքում այսօր սրտի անբավարարության առաջացման, լյարդի խնդիրների, մարսողական տրակտի շատ խախտարումների դեպքում է դա բնորոշ, և նույնիսկ երիկամները կարծես ընդամենը մի 10% կոստն են մեղավոր լինում, որովհետև նախնական ֆիլտրող օրգանները չեն հասցնում, ընդհանրապես ես միշտ ասել եմ, որ 80-82% տոքսինները պետք է այրվի թթվածնով, այսինքն հենց բջի ներսում, արյան միջավայրում, և հետո նոր 18%-ը գնա լյարդ, երիկամ և մաշկ։ Երբ որ արդեն երիկամային խնդիր է հասնել, նշանակում է լյարդն էլ չի հասցնում, կամ եթե արդեն ունեք առատքրտն արտադրության կամ ալերգիկ ռեակցիաների ֆոն, ուշադիր պետք է լինեք, որովհետև հնարավոր է երիկամը չի հասցնում։ Շատերը հաճախ ջուր քիչ են խմում, և քիչ ջուր խմող մարդկանց մոտ ևս կուտակվում է տոքսիկացիան, և երիկամը չի հասցնում ֆիլտրել։ Այսինքն գանք այն պատճառներին, որոնք հանգեցնում են այս խնդրին, միգուցե դա բավարար է միայն քիչ ջուր խմելը, ժամանակի ընթացքում սա միայն կարող է այս խնդրին հանգեցնել, այստեղ գործուն ենք նաև ժառանգականության ֆակտորի հետ։ Շատ բաներ են կապ այստեղ, ինչպես նշեցի, սրտի աշխատանքը, թոքերի, լյարդի, աղիքային միկրոֆլորայի խախտումները, շատ կարևոր միկրոէլեմենտների դիֆիցիտը, բորբոքային ինֆեկցիոն հարուցիչները, այսօր շատ հաճախ մենք ունենում ենք ցիստիտային, հետոպիելոնեֆրիտային խնդիրներ, այսինքն բորբոքում է միզասերական համակարգը, միզուղիները, և հետո նաև երիկամը։ Պարզվում է, որ այստեղ պատճառը մրսելուց, վիրուսներից հետո գրեթե մեծ քանակով սպիտակուցային մնացորդային մասնիկներ են այդ քայքայված վիրուսի
մուրճի բակտերիայի, որոնց նույնպես չի հասցնում երիկամը արտանետել, մաքրել եւ դրա կուտակումները կարող է մնալ օրգանիզմում։ Կամ ձմռան ամիսներին հատկապես ինչու ենք ավելի շատ այտուցվում, ինչու ենք, ну, չնայած բնորոշ է ամռանը, բայց ամռանը ինչ որ չափով տաք է եղանակ, աղանոցները լայնանում են, քրտնում ենք, քրտինքով մաշկով գոնե հեռացվում է որոշ քանակը այդ տոքսինների։ Իսկ երբ որ մնում ենք ձմռան ամիսներին, անոթները ավելի են սեղմված լինում, վիրուսները ավելի հաճախ ենք տանում, հատկապես մարդիկ, ովքեր քրոնիկ դեղորայք են ընդունում, նույնպես պետք է զգուշ լինեն, որովհետև շատ երկրորդային վատ ազդեցություն են թողնում դրանք երիկամների ֆիլտրացիոն համակարգի վրա։ Այնուհետև դուք նշեցիք ջուր խմելու ոչ բավարար քանակությունը նույնպես պատճառներից մեկն է։ Արդյոք երիկամային խնդիրներ ունեցողները պետք է շատ ջուր խմեն, եթե խոսենք սահմանափակման մասին, արդյոք 300 ժամերը պետք է սահմանափակել կամ առհասարակ ավելի քիչ ընդունել, քան նորմալ մեզ։ Այո, բնականաբար ջուրը պետք է ճիշտ բաշխվի օրվա ընթացքում, ու տարբեր մոտեցումներ կան, 6-ից 8 բաժակ, 2.5-ից 3 լիտր կամ նույնիսկ մարդը քանի կիլո է կշռում բաժանած 20-ի, հա, այդքան լիտր է անհրաժեշտ։ Միջինում եթե ունեք ծանրաբեռնվածություն, 2-ից 2.5 լիտր պետք է, բայց եթե դուք ունեք թույլ սիրտ, թույլ թթվածին, թույլ անոթային համակարգ, շատ հեղուկը բնականաբար ավելի կայտուցի, եւ եթե չեք վերացնում այդ տոքսինների աղերի առաջացման պատճառը, դա կարող է լինել աղիներից սխալներ ծծում, փորկապություններ, օրինակ քրոնիկ մարդիկ, եթե ունենում են վկնածություն, գազավորում, այսինքն ինչ որ process մեր աղիների միկրոֆլորայում ճիշտ չի կատարվում, եւ ամեն ինչ պետք է սկսել հենց աղիներից։ Այսօր ես շատ հետաքրքիր մոտեցում եմ կարթում, որ գրեչատ կայով թաղանթանյութով հարուստ ծնունդն է օգտակար նաև երիկամների համար, օրինակ ասպարագուսը, հա, հայերեն ծնեբեկը, կանաչ գույնի բույսերը, որոնք քլորոֆիլ են պարունակում, շատ օգտակար են, որովհետև եւ թթվածին են լցնում, եւ աղիների պատից քայքայում ներծծում, հեռացնում են իրենց մեջ շատ ծանր մետաղական աղեր, տերևավոր բույսերի, այո, ծաղկա, կաղամբ, բրոկոլի, կաղամբ, այդ ազգիներն են շատ-շատ օգտակար, հատկապես թույները ֆիլտրող հատկության վրա։ Իհարկե շատ միկրոէլեմենտների պակաս նույնպես կարող է բերել երիկամի խնդիրների, օրինակ մոլիբդենն է միշտ պակասում, որի հետևանքով նորից չի ֆիլտրվում, բայց նշեմ, որ առաջին հերթին խոսվում է այստեղ կալցիումի եւ վիտամին D-ի խնդիրների մասին, հատկապես նրանց յուրացման հետ կապված, որովհետեւ հենց երիկամներում է վիտամին D-ն ակտիվ վիտամին D-ի վերածվում, եւ դա օգնում է կալցիումին յուրացվել, դառնալ այն կալցիումը, որը կարող է օգտագործվել բջիջների կողմից, թե չէ նա մնում է աղերի ձևով եւ գոյացնում է կալցիֆիկատներ։ Այո, Արմինե, ձեր կենտրոնը, քանի որ վերականգնողական կենտրոն է, ես նշեմ մեր հեռուստադիտողի համար, որ եւս մեկ անգամ իհարկե, որ խոսքը ոչ բարդ դեպքերի մասին է, այլ երիկամային թունավորման առաջին նշանների մասին է, կամ ախտահարման առաջին փուլերի մասին է։ Ինչ քայլեր եք ձեռնարկում այս առնչությամբ ձեր կենտրոնում կարգավորման համար։ Տեսեք, նախ հետազոտում ենք ամբողջ համակարգային վիճակը, տեսնենք աղիքային ներծծումները, պարազիտար ֆոնը, շատ միկրո միաբջիջներ, նաև մեր միկրոֆլորայի շեղումներ, օրինակ դիսբակտերիոզների դեպքում է հատկապես ավելի սրվում երիկամի աշխատանքը, որին ցավոք ուշադրություն այդքան չի դարձվում, եւ շատ ինֆեկցիոն հարուցիչներ այսօր թվում է գրիպ առաջացնող, կոկորդային անգինա, ստրեպտակոկեր, ստաֆիլակոկեր, դրանք շատ արագ ախտահարում են նաեւ երիկամները եւ բերում են թուլացման, նաեւ թթվածնի քանակի բավարար պետք է լինի, որպեսզի ասեցի այրումը կատարվի բջջային մակարդակով, այսինքն այդ մեծ մասնիկները մանրացվեն եւ չմտնեն արյան մեջ։ Լիմֆոդրենաժները պետք է ճիշտ կատարվի օրգանիզմի, այսինքն մեր հեղուկ միջավայրում մնացորդները պետք է ճիշտ այրվի, որպեսզի այլի ծանր մոլեկուլներ նստվածք չունենան եւ խեղճ երիկամը չընկնի այդ մեծ ծանրաբեռնվածության տակ։ Դրա համար իրիդոսկրին տեստավորումով եւ տեսնում ենք այդ ծանրաբեռնվածությունը եւ տեսնում ենք նախաշեմերը ու փորձ մենք կարգավորել բոլոր համակարգերով, այսինքն մաքրել աղեստամոքսային տրակտը, սնուցել այնպիսի սննդանյութերով, որոնք հագեցված լինեն նույն ճիշտ կալցիումով, ճիշտ վիտամին D-ով, որովհետև ամեն վիտամին D-ն էլ չէ, որ նորից կտա այդ խնդրի լուծում։ Իսկ այս արգավորումները, որով հագեցած է ձեր կենտրոնը, կարող են այս առումով օգտակար լինել, ունեք այդպիսի։ Այո, դրանք իոն դետոքս ծրագրերն են, իոնական թթվածնի օգնությամբ ավելի արագ է սկսում մաքրվել օրգանիզմից այդ տոքսիկացիան, այրվում է եւ գիտեք, ոտքերի ծակոտիներով է հեռացվում, այսինքն երիկամին մի փոքր օգնում ենք լյարդին այն բանով, որ տալիս ենք մեծ քանակությամբ իոնական թթվածին, ջրածին, դրանք սկսում են մաքրել։ Նաեւ իհարկե հատ
հատուկ սննդակարգ է նշանակվում տնային պայմաններում աղիների միկրոֆլորան վերականգնելու համար, այդ պրեբիոտիկները, պրոբիոտիկները, որոնք անհրաժեշտ են, որպեսզի այդ միլիոնավոր օգտակար մեր բակտերիաները սկսեն աշխատել, սկսեն աճել մեր աղիների լորձաթաղանթին։ Նաև մենք օգնում ենք իմունիտետի բարձրացմանը, ընդհանուր էներգետիկայի վերականգնմանը, որովհետև շատ շատերի մոտ առաջին նշաններից այդ այտուցներ, հոգնածություն, թուլություն, պարկեր, աչքերի տակ գույնի փոփոխություն, դեմքի մաշկի, սրանք բոլորը խոսում են հենց երիկամային ծանրաբեռնվածության մասին։ Այսինքն իոն դետոքս ծրագիրը կարող է մեղմել իոն դետոքս ծրագիրը շնչառական մարզումները, որովհետև մազանոթների պետք է մարզում գնա, այդ ծայրամասերից պետք է լիմֆոդրենաժ լինի, այդ ծանր նյութերը, աղերը հեղուկի հետ պետք է ճիշտ ֆիլտրացնել։ Դրա համար մենք կիրառում ենք եւ հատուկ բիոէներգետիկ մերսումներ, դրանք շատ են օգնում այտուցների հեռացմանը եւ մազանոթային պատի ստրուկտուրան են փոխում։ Հատուկ կոլագենային խմելու պրեպարատներ կան, որոնք վերականգնում են մեր մազանոթների կծկողականությունը, էլաստիկությունը, պատերը։ Հատկապես պղինձ էլեմենտի դիֆիցիտը շատ կարևոր է վերականգնել, որովհետև դա եւ երկաթի, եւ կալցիումի, եւ իհարկե առաջին հերթին մկանային պատերի ստրուկտուրան են վերականգնում։ Այսինքն այստեղ լուրջ նյութափոխանական շեղումները, որոնք դեռ չեն վերածվել քրոնիկ երիկամային անբավարարությունների ու հիվանդությունների, կարելի է կանխարգելել, հատկապես մարդիկ, ովքեր ռիսկային գոտում են, շաքարային դիաբետ ունեցող մարդիկ, առաջին տիպի, երկրորդ տիպի կապ չունի, երկուսն էլ պետք է իհարկե հետևեն իրենց երիկամի մաքրությանը եւ բավարար քանակով թթվածին ու օգտակար նյութեր ունենան եւ հետևեն իրենց ամբողջ աղիների, ֆերմենտների, լյարդի ենթաստամոքսային եղձի աշխատանքին, որտեղ նրանցից էլ է կախված հետո ինչպես կաշխատի երիկամը։ Իսկ միայն նայել երիկամի խնդիրը կամ այտուց է միզամուղներ ընդունելը, դա շատ քիչ օգնություն է մեր օրգանիզմին։ Այո, առավելևս երբ կախվածություն են առաջացում եւ այլևս չեն օգտակար լինում։ Շնորհակալություն Արմինե, հարգել հեռուստադիտողներ, անտեսը երիկամային թունավորման առաջին նշանները, օգնեք ձեր օրգանին աշխատել ավելի գրագետ։ Այս արմով Aeroflex-ում գործող մի քանի կաբինետներ իհարկե կարող են ձեզ օգտակար լինել, եթե ունեք առաջին նշանները, դրանք աչքերի տակ այտուցվածությունն է, ոտքերում այտուցվածությունն է, հաճախակի մի զարցակությունը, իհարկե կարող եք կապվել կենտրոնի հետ և զբաղվել ձեր խնդրի կարգավորմամբ հենց այսօր։ Եղեք առողջ, կհանդիպենք։